Մի հարց կա, բայց հարցը մի քիչ լավ չի ձևակերպված։ Խնդրում եմ ասել, հայտնության մեջ գրված է գրքերը բացվեցան և մահ և դժող քիրմերելները տվեցին։ Այս վկայությունը արդյոք մահվան տեղն է, թե ոչ, և դրանից բացի դժողքում գտնվողներ էլ կան ու հարցական չի դրած։ Մի քիչ անհասկանալի է գրած, ինչ անշանակում դժողքում հոգիներ կան, թե չկան, կամ սա մահվան տեղնա, թե մահվան տեղը չի։ Նախ ասեմ ձեզ, որ Սուրբ գիրքը մեզ սովորեցնում է, որ Ուկասի 16-րդ գլխում մենք կարդում ենք, որ հարուստը և աղքատ Ղազարոսի և հարուստի մասին, որ աղքատ Ղազարոսն էլ մեռավ և հարուստն էլ մեռավ։ Աղքատ Ղազարոսը որտեղ էր և հարուստը որտեղ էր։ Աղքատ Ղազարոսը Աբրահամի գոքում էր, չէ՞։ Ինչ տեղա, լավ տեղա, թե վատ տեղա։ Եվ իսկ բանը որտեղ էր, հարուստը։ Հարուստը դժողքում էր, չէ՞։ Այսինքն դժող կա, թե չկա։ Դժող կա, չէ՞։ Հիսուսը ինչ ասեց բանին, խաչի վրայի ավազակին։ Այսօր դու ինձ հետ դրախտում կլինես։ Ուրեմն կա դժող, կա դրախտ, չէ՞։ Բացի դրանից կա նաև մի տեղ, որը բանտի նման է, որ ինչպես այսօր ասեցինք, որ դա այդպիսի այդ հոգիները սպասում են Աստծո դատաստանին, որ կլինի դատաստանի օրը և դատի ժամանակ կորոշվի այծերն ու ոչխարները, ինչպես Դանիելի մեջ ասում, կամ ինչպես ասենք օրինակ Հռոմեացի թղթում ինչ ասում, տեսեք, ասենք մի հատ հիմա երեխա մահացավ, անհավատի մի հատ երեխա, մի 5 տարեկան երեխա մահացավ, կամ մուսուլմանի մի հատ երեխա մահացավ, ուր է գնալու դա, դժող, դրախ, թե ուր, հա, ուր պետք է գնա։ Մենք նախ ասեմ ձեզ մի բան, որ եղբաներքը, մենք չլինի թե հանկարծ խորանանք այս հարցում, եթե հանկարծ խորանանք հաստատ կմոլորվենք 100%։ Ուրեմն, բայց մենք մակերեսային պատկերացում միայն կարող ենք ունենալ, իսկ մնացածը դա Աստծո գործն է։ Մենք գիտենք, որ ամեն մեկը պետք է արդար դատ անցնի։ Իհարկե եկեղեցին չի դատվում, գրված է, չէ՞, եկեղեցին ատյան է մտնում, ատյանում ինչ են անում, ատյանում ամեն մեկը ստանում է իր գործերի համեմատ, հատուցումն է ստանում։ Եկեղեցին մեկը պարգևատրումները տարբեր են, եկեղեցին դատաստան չի մտնում, դատի տակ չի մտնում, նա առաջի հարության նա մասնակցում, բայց առաջի հարությունից բացի կա նաև երկրորդ հարություն, որը հազարամյա թագավորությունից հետո է, չէ՞։ Հիմա հազարամյա թագավորությունից հետո պետք լինի առաջի հերթին պետք է դատաստան լինի, հարությունից հետո դատաստան լինի, դատ լինի, որ դատից հետո նոր ինչ լինի, աճերն ու ոչխարները իրարից ջոկեն, իրարից անջատվեն։ Հիշում եք սեղանի տակի հոգիներին հայտնության 7-րդ գլխում, չէ՞, որ ինչ էին անում, նրանք աղաղակում էին և ասում, մինչև երբ չես դատել և մեր վրեժը չես առնել, չէ՞։ Այսինքն կա դատի օր։ Հիմա Հռոմեացի թղթում մենք կարդում ենք, որ հեթանոսները ասում են, որ օրենք չունեն, ինչ են անում, եթե իրանք օրենք չունեն, բայց բուն իրենց անձերի օրենք իրենք կլան, չէ՞։ Այսինքն ճիշտ է, գրված օրենք չունեն, բայց իրանց խշպտանքի մեջ կա, բոլոր հեթանոսները գիտեն, որ գողություն անելը վատ բան է, մարսպանելը վատ բան է, որտեղից գիտեն, չէ՞, որ իրանց խշպտանքի մեջ գրված է։ Այսինքն լինելու արդար դատաստան, այն հոգիները պետք է պահվեն մի տեղ, որտեղ նախակալանքի մի տեղ է, որ կլինի դատաստան, դատաստանի օրը կգա և ամեն մեկը պետք է համոզվի դատաստանի արդարության մեջ, բոլոր լեզուները ամեն լեզու պետք ծունկ ծրի։ Դրա համար մահը իրամերելները տվեց, դժողքը իրամերելները և ծովը իրամերելները տվեց և ասում է, մահն ու դժողքը կրակի լճի մեջ ձգվեցան, չէ՞։ Ծովի համար չի ասում, որ կրակի լճի մեջ, դժողքը դեռ վեշնական տեղը չի, մահը դեռ վեշնական տեղը չի, դժողքն ու մահը պետք է այդ հոգիները վերջնական տեղը, դա հավիտենական տանջանքն է, հավիտենական կրակն է, ծովի համար չի ասում։ Հիմա դրա համար սիրելիներս ասենք, մենք չենք ուզում շատ խորանանք, մենք գիտենք, որ վերջնական հաշվով կա երկու տեղ, կա վերջում, ամենավերջում կա երկու տեղ, կա հավիտենական տառապան կատամների կրճտոց և կա հավիտենական ցնծություն և ուրախություն Հիսուսի հետ։ Ով որ կհաղթի, ինչ պիտի անի, ով որ կհաղթի, օրինակ մի տեղ ասում է Պերգամոնի եկեղեցուն ինչ ասում, սպիտակ խիչ պիտի տամ,
չէ՞, սպիտակ խիճ, այդ խիճը ինչ բան է, սպիտակ խիճը հաղթողին։ Հիմա ուղղակի կարդամ, որ ավելի պարզ դինի։ Պերգամոնի մեջ եղած եկեղեցուն հրեշտակին գրի, այսպես կսյանիկա, որ սրած երկպերան սուր ունի, գիտեմ քու գործերդ և թե ուր կբնակիս, այսինքն Սատանայի աթոռին եղած տեղը, ու իմ անունս կպահես և իմ հավատքս չուրացար, այն օրեր անգամ, որ անթիպաս իմ հավատարին վկան սպանվեցավ ձեր մեջ, ուր Սատանա կբնակի, բայց քեզի դեմ քիչ մի բան ունիմ, որ հոտ Բաղաղմի վարդապետությունը բռնողներ ունիս, որ Բաղաքի սորվեցուց Իսրայելի որդիներուն առջև կայթակղություն չդնել, որպեսզի անոնք կուրքերու զոհվածներ ուտեն ու պորնոկություն ունեն։ Այսպես էլ դուն Նիկողացոս վարդապետությունը բռնողներ ունիս, ես կատեմ, ուստի ապաշխարե, եթե ոչ շուտով կուգամ քեզի ու իմ բեռնիս, սրովը պիտի պատերազմի մանոնց հետ, ան որ ականջ ունի թող լսե, թե հոգին ինչ կսե եկեղեցնուն, ով որ կհաղթի պահված մանան այն ուտել պիտի տամ անոր ու ճերմա խիճը պիտի տամ անոր և այն խիճին վրա նոր անուն մը գրված զոր մեկը չգիտեր, բայց միայն ան որ կընդունի։ Պերգամոնը, դուք լսել եք Պերգամեն թերթ, թուղթ, այդ Պերգամոն թուղթը դեից է, Պերգամոն բանից է, Պերգամոն քաղաքի անունից է, Պերգամոն քաղաքը մոտարապես 1100 տարի առաջ Հիսուսից այդ ժամանակ է կառուցված և Ասիայի, փոքր Ասիայի կենտրոնն էր համարվում Պերգամոն քաղաքը, այնտեղ սկզբից ասենք Եգիպտոսը նրան բան էր տալիս, այդ թուղթ էր մատակարարում բան այդ պապիրուսների վրա, հետո Եգիպտոսը չտվեց թուղթը և նրանք սկսեցին իրանք կաշվից բաներ արտադրել ու գրել դեպի բանը կոչվեց Պերգամոն։ Հիմա այդ Պերգամոնը եկեղեցին ասումա, որ տեսեք, այնտեղ ասումա Անթիպաս իմ հավատարին վկաս սպանվեցավ, այդտեղ Սատանայի աթոռի կենտրոնն էր, այդտեղ կար տաճար, Զևսի տաճարն էր այդտեղ, և այնտեղ կար կենթանի օձ, որ ապրում էր այդ տաճարի մեջ, և նրանք օձին էին պաշտում, այդ բժշկական սիմվոլ կա է, որ օձն է, չէ՞, բժիշկներ, այդ այդտեղից է գալիս, այդ սիմվոլը, որ բժիշկների, որ ունեն օձը, օձ Աստուն էին պաշտում, և դրա համար այնտեղ ասենք այդ օձը բնակվում էր, և նա էր ասենք, և այնտեղի կուրքը, քուրմը, կոչվում էր երկինքը երկրի հետ կապողը։ Հիմա ասումա, ով որ կհաղթի, այդ Անթիպաս վկանել ոնց է, այս պատմության, ոնց են սպանել դրան, այդ մարդուն, այդ քրիստոնյային, դրել են պղնձից սարքած ցուլի վրա, ասենք պղնձից, որ ցուլ են սարքե, ու այդ Անթիպասին դրել են, այդ քրիստոնյային դրել են այդ ցուլի վրա, այդ ցուլը սկսել են բանանել, կարմրացնել, տաքացնել, որ կարմիր կարմիր ա եղել, ու ինքն էր վրեն նստած, ու այդ ձևով Անթիպաս վկան քրիստոնյան մահացել այդպես, քրիստոսի վկան ա եղել, ահա այդպես Պերգամոնում սատանայական այդպես մի կենտրոն կար։ Հիմա ասումա, որ հաղթի, ինչ պիտի տամ, սպիտակ խիճ պիտի տամ, խիճը այն ժամանակ օգտագործվում էր քարեր, բանի, խորանարդի տեսքի քարեր սպիտակ, երբ որ ստրուկները բան էին անում, ստրուկներին երբ որ տալիս էին ազատություն, ասենք 15 անգամ եթե գլադիատորը ստրուկը հաղթող էր դուրս գալիս, դատավորը ասենք դատարանում երկու քար կար, մեկը սև քարեր, մեկը սպիտակ քարեր, եթե սպիտակ քարն էր դնում, ուրեմն ստրուկը ազատություն էր ձեռք բերում, այդ սպիտակ խիճը, այդ քարը, որ դնում էր, այսինքն ստրուկին տալիս էին ազատություն, երբ որ սև քարն էր դնում, ստրուկը ազատություն չէր ստանում, ով որ կհաղթի, ինչ կանեմ, սպիտակ խիճ պիտի տամ, այսինքն այդ քարը պետք լինի որպես հաղթության նշան և որպես ազատության նշան, որ ազատվել է մեղքի ու Սատանայի իշխանությունից։ Ուրեմն դրա համար հաղթողները այսօր եկեղեցու անդամներն են, հաղթողները կարիք կա դատելու հաղթողին, հա՞, հաղթողին դատում են, չեն դատում հաղթողին, այսինքն եկեղեցին չի դատվում, բայց դատաստան պետք է լինի, մենք գիտենք, որ դատաստանի օր կա, ահեղ դատաստան է կոչվում, և այդ դատաստանում պետք է բոլորը դատվեն, մնացածը դատվեն, և արդարները պիտի գնան
ուրեմն դրախ չէ, դե իսկ մյուսները դժոխք, բայց վեշնական տեղը, դժոխքը դեռ վեշնական տեղը չի, կա կրակի լիճ, չէ։ Ես ուրեմն այստեղ որ մենք կարդացինք Ղազարոսի մասին եւ աղքատ Ղազարոսի եւ այս հարուստի մասին, ես ուրեմն երբ որ այսպես աղոթք էի անում եւ կարդում էի դժոխքի մասին էի, դրախտի մասին էի մտածում, եւ հանկարծ ինչ որ մի պահ ինձ բան եղավ, այդպես ներքին մի փոքրիկ հայտնություն եղավ դժոխքի էության մասին, թե ինչպիսին ասենք դա։ Եվ գիտեք ինչ հասկացա ես, մի բան այսպես հասկացա, որ տեսեք ասենք մենք հիմա որ ծնվում ենք, ինչպես ենք ծնվում, մեռած ենք ծնվում, թե կենթանի, Աստու համար մեռած եմ, չէ՞ ծնվում, Աստված Ադամին ասեց, որ ուտես կմեռնես, չէ՞, մեռած ենք ծնվում, այսինքն մեռած ինչ ա նշանակում, Աստու համար մեռած լինել ինչ կնշանակի, կնշանակի որ մարդը որ ծնվում ա Աստու հետ հաղորդակցություն չունի, դրա համար մարդուն որ վկայում ես Աստու մասին, ասում Աստուն ո՞նց հավատամ, տեսել է որ հավատամ, Աստուն չի տեսնում, Աստուն չի լսում, Աստուն զգացմունքներով չի զգում, հոտոտելիքով չի հոտոտում, մի խոսքով մարդը իր բոլոր զգայաններով Աստուն չի կարող զգալ, դրամ Աստու գոյությունը չի կարող ազ, դրամ այլ Աստուն չի հավատում, այսինքն ծնվում ա մեռած Աստու համար, բայց մեռած լինելով հանդերձ, թեպետ մենք մեռած ենք ծնվել, սակայն Աստու հետ չունենք հաղորդակցություն, բայց շարունակում ենք ապրել շնորհիվ Աստծո, ինչպես օրինակ որ մենք հաց ենք ուտում, այդ հացը ով ա տվել, ծորեն ով ա հրաման տվել որ հողից ծորեն դուրս գա, հա, ծորենը որտեղից, կամ բուրդը որտեղից, կամ անասունները, կենդանական բուսական աշխարհը, ով հրաման ա տալիս որ երկնքի ծանձրև կա որ քո արտերը ջրվի, ով ա հրաման տալիս արևին որ արևը ծակեցնի քեզ ջերմացնի, այսինքն թեպետ մենք Աստծո հետ չունենք հաղորդակցություն, բայց Աստուք ստեղծագործության հետ ունենք հաղորդակցություն, չէ՞, եւ Աստված ա էլի մեր երկրի վրա գոյությունը նորից պայմանավորված Աստծո շնորհիվ, առանց Աստծո մենք չեն կարող ապրել, թեպետ ֆիզիկապես էլ չեն կարող ապրել, որովհետեւ Աստված ա տվել այս ամենը, հիմա պատկերացնենք մենք ընդհանրապես զրկվում ենք Աստծուց, Աստծո ոչ մի իրա ներկայությունից ենք զրկվում և իրա ստեղծագործության ներկայությունից, այսինքն ինչ ա ծա նշանակում, հիմա դժողքում տեսեք ինչ ա, դրա համար ասում ա Ղազարոս ինչ էր անում, բանը այդ հարուստը ասում էր գոնե մի կաթիլ ջուր թող պրոշներից կաթացնի որ այս տարապանքից մի քիչ գոնե հովանամ, չէ, ուրեմն դժողք, այսինքն այդ վայրը ինչ ա նշանակում, կրակի պես արվել, դա նշանակում ա որ մենք ընդհանրապես Աստծուց բացարձակ անջատվում ենք, Աստծու և մարդու միջև այլևս ոչ մի կապող մի բան չկա, ոչ արեգակը կա իր ստեղծագործությունը, ոչ լուսինը կա, ոչ ընտելիքը կա, ոչ հագնելիքը կա, այլևս ոչ մի կապող օղակ չկա, բայց քանի որ մարդ ունի կարիքներ, մարդ ունի կարիք ունի ջուր խմելու, չէ, հիմա եթե մենք վերջնական Աստծուց անջատում ենք, ջրի կարիքը կա խմելու, բայց ջուր չկա, հասկանում եք թե չէ, ուտելու կարիքը դեռ մնում ա, շարունակվում ա ուտելու կարիք ունենալ, բայց ուտելու բան չկա որ ուտենք, դրա համար սարսափելի տառապանք ա, որ շոգ ժամանակ, պատկերացրեք այդ անապատային այդ շոգի ժամանակ, տանջված այդ շոգի մի կաթիլ ջուր չլինի որ դու խմես, դա ինչ տառապանք ա, կամ մի կաթիլ, մի փոքրիկ, մի գրամ հաց չլինի որ դու ուտես, կամ այդ բոլոր ցանկությունները մարդը որ ունի, ոչ մի ցանկություն չի բավարարվում, սարսափելի բան ա, չէ՞ սա, ինչ տառապանք ա մեծ, Աստուց անջատել կնշանակի նաև Աստու բոլոր բարիքներից, ինչ որ տվելա որ մարդը ապրի, հավիտյան դրանից դու բաժանվում ես, հիմա սիրելներս այսօր մենք ունենք ժամանակ, չէ, այսօր Աստված մեզ մի րոպե էլ դեռ ունենք ժամանակ ապրելու, այս մեկ րոպեում էլ կարող ենք մեր սրտերը ինչ անել, Աստուն դարձնել, հիմա այսօր բանը նրանում ա որ մենք այսօր մենք գնանք ինքնաքննության գանք, ոչ թե ուղղակի խոսքը լսենք ու գնանք, այլ պրակտիկ գործողության վերածվի, եթե օրինակ ունես մեկին նեղացրել ես, մեկի մասին չարախոսել ես, մեկին չգիտեմ մի առնելիք ես արել ես, չես տալիս, խապել ես, հիմա էլ
չես տալիս։ Մի խոսքով, ով ինչ հատուցելու բան ունես, պատի պիտի հատուցեր, չես պատվել իրան։ Մաքս պիտի տայր, մաքսը չես տվել։ Մի խոսքով, ինչ որ կա հատուցելու, պետք եղած է, պետք է մենք այսօր անենք, որպեսզի ոչ մեկին պարտական չմնանք։ Պետք է որ եղբաներ քուրեր, մենք այսօր ինչ մեղքեր որ կա, զղջանք դրա համար, աղոտ կանենք, զղջանք եւ խնդրենք, որ Աստված ների, եթե ոչ, կհայտնվենք այդ սարսափելի վայրում եւ այլևս մեզ փրկություն չի լինի։ Փրկությունը մինչեւ մեռնելն է, մեռնելուց հետո էլ փրկություն չկա։ Դրա համար Աստված թող օգնական լինի, որ մենք ինչ ստանանք, սպիտակ խիճ ստանանք, չէ՞։ Մեզի դատավորը երկնային սպիտակ խիճը դնի սեղանի վրա, այսինքն որ դու ինչ ես արել, հաղթող ես եւ ահա քեզ սպիտակ խիճը։ Աստված օգնական լինի, սիրելի եղբաներ քուրեր, այսօր ոչ թե միայն ուղղակի, նորից եմ ասում, լսեցինք, հավանություն տվինք կամ չհավանեցինք, գնացինք, այլ պրակտիկ գործողության մեջ լինի մեր բաները։ Հարցի թե տես կրվել, գնա դու վկայություն տուր, երբ որ դու բարի բան անես, հարցի տել կմղես, չէ՞, իրան ապաշխարության, բայց դու ոտ բատ բան որ անես, իր համար դուրը փակող կլինես։ Գիսուրի թե տես կրվել, ամուսնու թե տես կրվել, տղայի թե տես կրվել, ընկերոջը թե տես կրվել, վիճել ես, գնա ներողություն խնդրի, որ Աստված քեզ էլ, որ Աստված էլ ների քեզ։ Եթե մենք չներենք, Աստված մեզ չի ների, եղբաներ քուրեր։ Ցածրացրել ես, այսօրվանից որոշում կայացրու, որ սրանից հետո, եթե մի բան որ ցածրացնեմ, ես իմ անձը պիտի ցածրացնեմ, չէ՞։ Ուրիշին ցածրացնելով ես չեմ բարձրանա, հաստատ իմանանք։ Ուրիշին որ ցածրացնում եմ, ես ինձ եմ ցածրացնում, թեթևանում եմ ես։ Տեսեք, օրինակ, ձեր դուրը գալիս է, որ մարդը գա ձեր կողքին նստի ու մի ուրիշի ծանընդհատ բողոքի, հաճելի է ձեզ լսել այդ բանը։ Այդ մարդուն դուք ինչ եք անում, ձեր աչքին բարձրանում է, թե ավելի է ցածրանում։ Դու այդպես պատկերացրեք, ուրեմն այո, մենք նույնն ենք, եթե մենք մի ուրիշից այդպես բողոքում ենք, մենք ուրիշի աչքին չենք բարձրանում, ցածրանում ենք։ Աստված օգնական լինի, սիրելի եղբաներ քուրեր, որպես իրապես մենք այսօր առնենք, միտք առնենք զղջալու, ապաշխարելու, հանկարծ այն վայրի մեջ չհայտնվենք, ինչպես որ հայտնվել էր այդ եղբայրը։